Այլոս ցիելի ժողովուրդ, ցիելի հայացք, դուխով։ Ումեմ մենք ինչենք հավաքվել, մեր նպատակը որն է։ Տեսնելով այս ամբողջ ճամփոխին, իրաց էս հավաքած ընդեղ չիդեմ հավկվել է ներգու հոգի ճովագը Նիկոլ Հերացիր էս կոմենկոմ հողեն ծախեներ է։ Դա իշքան տեղա կտեսնի, առաջ օրվաս միջով մի դաբիծ ծա եղեր, էս հողը պավի իրան կնով, թե գուզ իր աղբերոջ ընդերոշ կնով։ Եդոր կանգնեք ճվակ Նիկոլ էս կոմենկոմ, էդ կանիտ մեջը, թե գուզ մի հոգի չի եղեր, էս տա զինքոմ իրանս են կեզի պավեսկա չենք տվեին, զարգեիք ճարտեիք զինքոմ իտարնեն, աստեիք ավտովուս կայք, ոչ տեն պես էլ է մի գույք կճարտեք, մեկը հերախոս կտանի, ենքան դուխի ունիմ սաղիտ նվեր կուլամիտ դուխին է, սաղիտ, հատիկ, հատիկ, բացայն ես կսեմ անուս է կա ազգանուս է ոչ նուկի սպայլ ու դեշպան չում։ Այդպես որ դուխով տեղա եք, էլ է միտին կենեք, էլ է կեգեք առաջիքից տեղեքի կողը կայնեք, ոչ թե էլ եք պտցեր ետ հավայ Երևան միտին գերեք, մեկ եմ Նիկոլին պանես է, այսպես Վաշտովի կմնդինք մեջներ էտ, այնպես որ հայ զինվորը Նիկոլի կողն է։ Ջան, ուրա, ուրա, կան տեղեքը Նիկոլի կողն է։ Համախնվին, վերջը տանք, վերջի շունչը, վերջը ածանենք, ոչ կդրենք ճապենք տուն։